Aravadi der Artun Kahana Khalatyan Harkeli Hayastani Hanraberutyan Glkhavor Hibadostyan Gazma Baron Arshak Manugyan Yev Antranik Harutyan Harkeli Nerganer Pari Yerego Polorit Miutyanes Varchutyan Gazma Gerbutyan Aisor Bidi Voka Gochvi Hishadage Hayots Ձեղասպանության 1.5 միլիոն սրբացյալ նահատակներու 108 ամյակը այժմ պիտի անցնենք մեր հայդակիրին Սաճորս այգական ցեղասպանության զոհերու հիշատակի միջազգային օր Բոլորս կամ մեծամասնությունս լավ գիտենք այգական ցեղասպանության զոհերու մասին որը դե հիշատակվի տասնյակ երկիներու կողմէ բազմատիպ անցած տարիներ որու ընթացքին կոտորվեցան հայ մտավորական մարդուկներ երիտասարդներ և ծերունիներ Ամեն մի հայ եւ հան, որ հայկական հոգի ունի իր մեջը, եւ կպապակի ապրիլ իբրև հայ, պարտավոր է նպաստել իր կարողած չապով, զանազան մարզերու մեջ, մեկտի դնելով ծանրաբերված առօրյա հոգսերը, եւ մտահան չհանե, հանչուները, սակայն կը պահանջվի ունենալ ամուր սույեր, հավատարմություն, համագործակցություն, ամենաշխություն և միասնականություն, որոնք պիտի կառուցվին համայն Սպիրուկյա հայերու ձեռմամբ համագործակցաբար մայր Հայաստանի հետ, մեր հասարակական կազմակերպություններով միասնաբար դիմագրավենք բոլոր դժվարությունները, որ արգելքը հանդիսանան ներկա և ապագա սերունդներու հայեցի գոհետևման, վերջտալով խաբեություն, ադելություն, նախանձություն և աստական շահերը, սակայն կարող ենք դաս և որ իրականացնել զորավար Անտրանիկի ասվածները, ամեն օր ձեր գլուխը բարձի դնելու, ուկնելուց առաջ, հիշեցեք թե այդ օրը ինչ է կարել ձեր ազգին համար. Ղեկավարները պետք է լինել ժողովրդի ծառաներ, այլ ոչ թե տերեր. Կանեցեք վայր հույսով, ամուր կամքով ու խոր հավատքով։ Պայքարեցեք միասնաբար, իխին դիր մեր ժողովրդի երազներու իրագործման, այս էջանպան հայության, այս էջանպան հաղթության։ Հայոց աշխարհ, այնքան սուրբ է, այնքան ցանկալի,
հայոց աշխարհը հույնը հայրերի։ Հայի հողում ձվել այստեղ եմ ապրում, որ թուրք ուներ երազանք իշխել հայ երկրում։ Հայի արյունները արցունք հոսեցին, հազար ժպիտներ հավերժ մարեցին։ Ոչինչ չի մեղմի ցավը հայ ազգի, երբեք չենք ձնգել ճարագամ թուրքին։ Այլևս երբեք չի գրգնվելու, այլևս երբեք ցավ չենք տեսնելու, այլևս երբեք հայ աչքերում մոխրացած արցունք չենք լվանալու։ 1.5 միլիոն հայ տերբիդի ծնենք, 1.5 միլիոն նոր դում կառուցենք, մի նոր հայ աշխարհ հայոց գիներով, քայլիք հայ աշխարհը անցայր ծովից ծով։ Ողանչ եղեռնական, խանքարել ինչի համար, քարուն էր չեգած ամար, փուլ եգավ երկնագամար, ցույն մաղեց մեր բաց գլխին, ցույն մաղեց գրագի պես, քարունա ցունա արել, քեդերը մեր երերման, հոսեցին գրագի պես, արունը չուրա թարել, ծորերը շիրիմ թարձան, վիհերը քերեզմանոց, չուրը մեր դուննա դարել, ամեն քար լուր մահարձան, ամեն դուն վարման հնոց, զուլում էր զուլում լար, թրի թեմ սրի հրի, լոգ մանկաղ լոգ պահ ումաջ, դնավեր պնավեր լաջ, մեր հողը մեր հայրենին, մեր երգիրն ամայացավ, քարունա ցունա արել, քարուն էր ամար եգավ, ցակ հանեց ծորում գաքավ, իսկ հայը զրգվեց ցակից, իր մորից, հորից, հարից, իր փնից ու աշխարից, քարունա ցունա արել, ախ ինչպես ոնց մորանալ, արահավիրք այն օրերի, աշխարհքում ով մորանա, չուխտ աչքով թող կորանա։ Հայերի վիշտը, աշխարհը գիտի հայերի վիշտը, բարբարոս թուրքի հասրած ցավը, գիտի դաջանք և դարաբանքը, թուրքի ադերությունը, ժողովուրդ չնչեց և ոչնչացրեց, իմաստուն հայ ասկային քիրը, հայ ժողովուրդի բարմությունը հին, ծույնի պես հալվել, սակայն շոգի պես վեր է բարձրացվել, Ղարսի, Էրզրումի գարոտն իր հետ, ճամփայի ընկել և համոզված եմ յոր գհասնի հողին հայրենի, յուրաքանչյուր օր, յուրաքանչյուր ժամ, նահատակների տախիզն է կանչում, շուկներ լսվում և աղաջանքներ, որանի փրկեն չթողնեն թուրքին, ջարդ եղել է 1915 թվին, ռազմիկը ամեղ գնաց ձեր տախտին, սագայնադորը թուրքը գադաղել, վարար մի քեդեր այրունով սարքել, դարիներ անցնեն և կուծե թարեր, Ռոբե ու Վարգյան այդ չի մոռացվել, ցավը դանջում է, սիպին չի անցել, ու Հայաստանը դեռ չի լավացել, փորքը ասկենք մենք, քարից էլ կարձը, և այդքան դանջանք ո՞նց ենք դիմացել, օդարական ենք ամբողջ աշխարհում։ Choo-man!
դրախտ իմ երկիր, երկիր Մայրյան, անթիվ զավթիչներ դարեր շարունակ, ասպատակում էի, որ քեզ ծիրանան, դարանակալ էր թուրքը խորամանք, գլխավորությամբ Աբդուլ Համիդի, դարի դահիչները փաշա կոչեցյան, հրեշներն այս, Թալյատ, Էնվեր, Քեմալ, թող նրանք լինեն հավերժ մզովյալ, մշակեցին մի ծրագիր դաժան, պոկել արմատից սերուց կազգիս, Հայաստանը միայն առանց հայերի, այս էր միակ փափակը թուրքի, որ տերը դառնա ինձ, թուրքասկյաններն անհաց ու անջուր, քշում էին ազգիս տնից ու տեղից, քշում էր թուրքը, թուրքը ցեղասպան, բարբարոս նենգ ու թալանչի, թափում էր անմեղ արյունը մանկան, ջահել ու ջիվան հայի տղաներին, մեկն հարսնացու մույսը փեսա, մեր ու մանուկ ծեր ալեհեր, սոված ծառավ ընկան ճամփա, մորմոքում էր մասիսը ծեր, ընկան ճամփա ող, լաց ու կոծ, սոտում կոմորն էր երկրում հայոց, կոտորում էր թուրքն անխնա, ու չեր հանում անգամ հոգոց, գնում էր քարավանը, գիշեր ու զոր, հոգու մեջ հույսեր, պայպայում ի զուր, նրանք միլիոն էին և ոչ թե հազար, մեկը ռամիկ, մույսը հանճար, մայրն իր արյամբ սնում էր մանկան, որ ցամաք աչքով ավանդի հոգին, կծնցվեր անգամ դահիճը դաժան, թե ներկալիներ այս ոչրի պահին, գնում էր դանդաղ քարավանը դեռ, ճամփին թողնելով անթիվ դիակներ, իրիկնադեմ էր երբ հասան տերզոր, զուր էին արդեն փրկության հույսեր, քարավանն այստեղ արդեն կանգ առավ, հասել էին վերջին, վերջին կանգառին, ու անապատն այս իր ծոցն առավ, գերեզման դարձավ իմ ամբողջ ազգին, անապատում այս արաբական, թուրք փաշաները հաղթանակ տարան, ծրագիրն իրենց ի կատարացվեց, տերզորը հայի դիերով լցվեց, նրանք անթիվ էին, անթիվ անհամար, ու կոծկվեց հայոց եղերնը մեկ դար, թուրքը լափեց արյունը հայի, վայրի գազաններն անապատների, մարտիրոսվեց ազգս դաժան, թուրքի ձեռքով նենք ցեղասպան, Աստված միայն հային փրկեց, մոխիրներից նորից հառնեց. Աշխարհ, դու պարտք ես, պարտք ես իմ ազգին, դու մասնակից ես հայոց եղեռնին, երկդիմի ես, շահամոլ ու բիրտ, հայոց եղեռնը ծանրացած խղճիդ, հայի արյունով ձեռքերդ լվացել, բերանդ սրտել ու հետ ես քաշվել, թուրքի կապերն ազատ արձակիր, քո շահն այի գլխի հետ փոխիր, լռությանը գինն այսօր հատուցիր, ու հին մեղքերից գոնե ազատվիր, այսօր անմեղի դիմակ ես հագել, հայկական հարցը փորձում ես կոծկել, հիմարի դերում ես սական հայտնվել, թուրքը ձեռքերն առաջ է պարզել, ու Եվրոպա է փորձում սղոսկել, հերթն հիմա քոնն է, դու լավ իմացիր, դու հային նայիր ու քեզ օր դատիր, հայն ամոթն է արար աշխարի, ու մեծ ոսկորը թուրքի կոկորդի, թե ոչ աշխարը քար դառնա լրի, տեր զորն երբեք, երբեք չի ների, իր խոսքն ունի այսօր ասելու, դիմակն աշխարի դեն շպրտելու, ոսկորները նահա լեզու են առել, տեր զորից իրենց ձայն են բարձրացրել, պահանջում են արդար դատաստան, պատրում են չադրան, դաժան լռության, ծնցվեց աշխարը մեր, գիշերն խավար, դրան քույնով ծածկվեց, հայի երկիրը նորայք,
Հայիցով աչկերում հունաս տախից սարսապ, ու կարտացած սրդում մնաց գարոդնա, մեր գորած հողերի գտարնանք մենք մի օր, մեր ամեղ զոհերի առաջ խոնարհում ենք այսօր, երգիր մեր հայրենիք, երգիր վերացնված, անցած շատ կարուններ գ մոգեն վերկերդ բաց, գամքով ու հավատքով անցար ամբողջ մի տար, բայց գա մեծ գարոտ երգիրին նայող մի սար, մեր գորած հողերի գտարնանք մենք մի օր, մեր ամեղ զոհերի առաջ խոնարհում ենք այսօր. Ողբերգ նահատակած, անոնց համար որ ինգան, ըզ մեզ ազատ ուզելով, մեր պյուր սրդեր կովեքով գլան այսօր մեկ խորան, անոնց հոգվույն պաշտամուն, մեր մեն մի խոհն հիմա, վեր տեպ անոնց գամբանա, մեր հույս նուսեն իբրև խուն, և մեր ծավի սգիհեն անոնց արյուն նու հոգին, հաղորդություն դխրակին մեն գնտունինք սրպորեն։ Կարմիր ապրի, քրթա իմ հեք աչքերուս, ձովին թիմած արյունի, իմ սիրտս թերգար յունի, վերջալույսի բես ոսով։ Ահ, ըլլային արձունքներս իմ մոմեր հույս, ըլլայի ես սեր տապեր։ Կարմիր ապրի, հազարներ են հազարներ, ես որ մեկին սիրտն ուզեմ, սիրտն սիրով սրտիս թեմ, որ աչքեր են առնեմ շող, մեր մասիսին իբրև շահով այքափեր, շուրջը վանքեր հաղթով։ Կարմիր ապրի, ուր են սիրված քարոններ այն ասխերի հույսերուն, որոնք մեր դակ արևում գպացվեին դակացուր, ուր են մայրեր հաղկույրներով անհամբեր, խանցարուր է խանցարուր։ Կարմիր ապրի, դեր մինչև որ անաբատ պիտի քալենք դարիներ, երբ պիտի քա արփիններ տածաչքերուն այցելու, երբ պիտի հնչեն հարազատ առ հարազատ, կարմիր ապրի, պարկ ես դու։ Ապ մմոխիր հայրենի դուն, ավախ աբարանքի մը բես մեծ է իր և շիկեր, ու ես երտիկներու դսպիդակ գադարեն, աստղածորան գիշերներու լույսի հետ, վարեն ահեղավաս եպրադինգում գնտրեի, արցունքով, արցունքով լսեցի որավերակ արավերակ, խուլայնանիստ բադերդ իրարու վրա գործանեցին, սարսապի օրմը, գոդորածի օրմը, օրմը արյունի, իսկեց եզերող վարդեզի ծաղիկներուն վրա, ու մոխրացավ այն սենյակը գաբույտ, որուն որմերուն եդև և քորքերուն վրա, իմ երջանիկ մանգությունս կհրճվեր, և գյանքս կաջեր, ու հոգիս իր թևերը գարներ։ Փշրեցավ ուրեմն այն հայելին ոսկեձիր, որուն եթերային խորհրդեն մեջ երազներս, հույսերս, սերերս և գամքս գարմիր, դարիներով մտածումիս հետ ցուլացան, ու փագին մեջ երկող աղբյուրը մերավ, ու գոտրեցան վարդեզիս ուրինն ու թիթենին, և այն արբագը, որ ձարերուն մեջ են գհոսեր, ցամքեցավ, սե, ուր է ցամքեցավ, ու անվանդագին գերազեմ հաջախ, որուն մեջ կորշակույն գակավս արաբոդուն, արևածակին հետ և վարդի թուպերուն թիմած, ձարտնումի ժամուս հաստագորեն գգարդչեր։ Հայրենի դուն, հավադա որ մահես հետո, քու ավերակները ծևին վրա իմ հոգիս պիդիքա, որպես դադարդմը դարակիր, իր թշպախտի երկն և արցունքը լալու։ Բայց ով բիդի պերե, ով բիդի պերե ըսե, ու սրպազան մոխրետ ապ մը մոխիր, մահվանս օրը իմ դրդում թակաղիս մեջ, հայրենիքս երկող իմ աջունին խառնելու։ Ապ մը մոխիր աջույնիս հետ հայրենի դուն, ապ մը մոխիր քու մոխրետ ով բիդի պերե, քու հիշադագետ, քու ցավետ, քու անցյալետ,
ապ մո մոխիր իմ սրդիս վրա ցանելու։ Արի գում քում անձան երնի դադար միրան հաս հավքի բես ժայրերի Oh, yeah.
ناز میبوره از هوام این جاب زین باره دو آفا میری بس و هلوره هاورشی تا با وقت بیوره دو آفا کچسی تا کارو همادو Peri haryan gancho Hayas ki hamardu dervetsi ku hartetsi Vidayu parkov mezirketsi սիրելի ժողովուրդ, այսօր նորից ավարտել ենք հիշատակելու Հայոց ցեղասպանության անմեծ զոհերի հիշատակը։ Ես կաշխատեմ շատ կարճ լինել, երկու կարևոր խոստանալ, առաջինը որ
Հայոց ցեղասպանությունը չի սկսել 15 թվականին եւ չի ավարտել 15 թվականին, ուղղակի 15 թվականին ապրիլի 24-ին Կոստանդնապոլսում հայ մտավորականների ձերբակալությամբ կտրվեց ժողովրդի գլուխը, այսինքն ոչնչացվեց ժողովրդի հերիքը։ Այն հատվածը, որը հնարավորություն ուներ ժողովրդին առաջնորդելու դեպ պայքարի։ Եվ երկրորդ կարևոր ուրեմն մեսիջը, որ ուզում եմ ձեզ անել, դա նաև, որ 108 տարի հետո Թուրքի ձեռագիրը դեռ չի փոխվել։ Այսօր վտանգի է ենթարկված Արցախի հայությունը, այսօր վտանգը կախված է Հայաստանի գլխին։ Այն, ինչ որ Թուրքը չկարողացավ անել 108 տարի հետո, փորձում է անել հիմա։ Ինչ կցանկանայի ձեզ խնդրել, երևի թե խնդրանքս ուղղեմ հայ մայրերին։ Տեսեք, 100 տարի առաջ Թուրքը չհաջողեց նաև հայ մայրերի շնորհիվ, որոնք կարողացան 108 տարի իրենց երեխաներին հայ մեծացնել։ Իմ խնդրանքն է ձեզ, շարունակեք, ամենամեծ ծառայությունը մայրերի վրա է, շարունակեք ձեր երեխաներին հայ մեծացնել, որովհետև քանի երեխա մտածում է հայերեն, քանի երեխա խոսում է հայերեն, նշանակում է թուրքերի ցանկությունը իրականություն չի դառնալ։ Եվ ևս մեկ հայտարարություն կուզանայի անել, որ ապրիլի 24-ին Էրբիլի Սուրբ Քաղաք եկեղեցու ժամի 7-ին գլխավոր հիվանդությունը կազմակերպում է միջոցառում, ֆիլմի ցուցադրություն, վավերագրական ֆիլմի ցուցադրություն է, ընդհանրապես առաջին անգամ է լինելու այդ ֆիլմի ցուցադրությունը, ֆիլմը նոր է միշտ տեսել, և խնդրեմ, որպեսզի բոլորը ներկա լինի։ Այսքան շնորհակալություն, ինչ ասեմ, Աստված մեզ հետ և Հայաստան հետ, և Աստված ուժի կարողություն երգել տարիների շնորհակալություն։ Հարքարջյան, Հայաստանի Հանրապետության հուբադասարանի անձնագազ բարոն Արշակ Մանուկյան և համեստապահ դիգին Անահիտ և բարոն Անցանիկ Հարությունյան և նաև Արբիլի հայ միշագույթային և ընկերային ադենաբեր և անդամներ և հարքելի ժողովուրդ, որ այսօր բոլորս այս միշագույթային դան մեջ կգտնվենք, որպես ոգեկոչենք 108-րդ դարին ապրիլյան եղերնին։ 108 դարի անցած է, ինչպես բարոն Արշակը չարաջ սավ իր խոսքի մեջ, մենք բարդավոր ենք, որ մեր նոր սերունդը հայացի օրեն մեծցնենք։ Այսինքն բարդավոր ենք, որ մենք միշտ մեր զավակները, մեր միշագույթային դուները ղրգել և չցանցրանալ, և չսենք, որ մեր զավակները ուր գուզեն թողերթան։ Սակայն մեր բարդականությունն է, որ մենք միշտ հայացի մեծնենք մեր զավակները, ինչպես տեսակ ձեր աչքերով քեղեցիկ արդասանություններ, քեղեցիկ երգեր, որպեսզի մենք մնա մենք հիշենք և պահանջենք, ինչ որ տեղ ունեցավ 108 տարիներ առաջ, մենք այսօր այս միջոց ունենք, որ մենք պահանջենք, չմոռնանք մեր բաբերը, որ նհատակվեցան, սակայն սրբաթասվեցան այսկե 8 տարիներ առաջ, որ միասնապար դոնեցինք իրենց սրբաթասությունը։ Ուրեմն իմ ոչս է, որպես հոգևոր հովիվ Արբիլի հայոց, մենք ծերկ ծերկի դալով, որպեսի մեր ձավակները հայացի օրեն մեծնել և ուղարգել մեր միշագույթային դուները, ուղարգել մեր եկեղեցին, որպեսի մեր միշագույթային և եկեղեցական դռները միշտ բաց մնա մեր նոր սերունդին առջև, որովհետև կտեսնեք արդեն աշխարհը դագն ու վրա եղած լալով, և մեր սերունդը չենք ուզեր, որպեսի մյուս սերունդներու պես ծուլվին, սակայն մեր պապակն է, որ մենք մեր սերունդին հայացի տասներական օրեն մեծնենք, որպես իրենք ըլլան վաղվա ղեկավարները, աբակայի ղեկավարները, որպես լավ ղեկավարին մեր հայ ժողովուրդը։ Ուրեմն բարդավոր ենք ըլլա քահանային, ըլլա առաջնորդին, ըլլա վարչություններին, ըլլա հայրերին, մայրերին, մենք միշտ
հետևինք մեր զավակներուն, թե ինչ գնեն, ուր գերթան, մեր բարդավորությունն է, որ մենք միշտ մեր զավակները գրգենք, մեր մշակութային դուները, մեր եկեղեցիները, որպեսի հայ մեզնան։ Եթե այս չնենք, մեր սերունդներն ալ բիտ սուրվին և բիտի երթան ուրիշ տեղեն։ Ուրեմն այս է մեր խոսքը սերիներ, որպեսի մենք միշտ լանք իրենց բահաբան, որպեսի կիտնանք և կարողանանք դեսներով, թե ինչպես գտաստիարագվին, ինչպես գմեզնան և իրենց այն հայկական հոգին, ինչպես գարգավաճի։ Ուրեմն այս է սերիներ, որ մենք բարդավոր ենք միասնապար բոլորս գադարենք։ Ուրեմն հիմա պիտի վերջացնենք մեր այս երեկոն հայր մերով, որպեսի Աստված մեզյալ և ցեզյալ ուժ և կարողություն դա, որպեսի կարողանանք միասնապար մեր մշակութային և եկեղեցական թռները միշտ բաց պահել մեր հայ ժողովրդի առաջ։ Անընհոր և օրդվո և օգնույն Սրբո, ամեն։ Հայր մեր, որ հերգինս ես Սուրբ Եղիցի անունքո, եկեսե արքայություն քո, Եղիցին կամքո, որպես հերգինս եմ հերգվի։ Ըսհաց մեր հանապազորդ, դուր մեզ այսօր և թող մեզ սպարգիս մեր, որպես և մենք թողունք մերոս սպարդաբանած և մի դանիրս մեզի փորձություն, այլ փրկի ազմեզի չարե, զիքոյ արքայություն և զորություն և պարգ հավիդյանս, ամեն։ Thank you.